Հայաստան դաշինքի պատգամավորության թեկնածու երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ձևակերպմամբ Հայաստանում առկա բոլոր խնդիրները լուծելի են։ Քոչարյանը գիտի ինչպես դա անել։ Իշխանությունը կարող է սխալվել, բայց ոչ այդքան։ Սխալվելու լիմիտը իրենք վաղուց սպառել են, եւ այլևս թույլ չենք տա, որ եւս սխալներ գործեն եւ այդ սխալների գինը տա ժողովուրդը իր կյանքերով, իր բարեկեցությամբ։ Ինչ պետք է մենք անենք հունիսի 7-ին։ Ուրեմն գնում ենք ընտրատեղամասեր եւ ընդամենը մեկ որոշում ենք կայացնում. ընտրում ենք Հայաստանը։ Հայաստանի տնտեսությունն ըստ Քոչարյանի էապես կախված է ԵԱՏՄ տնտեսությունից։ Այսօր ըստ Հայաստան դաշինքի առաջնորդի Հայաստանին վերջնագիր են ներկայացրել, որոշելու թե ուր է գնում։ Ես անկեղծ, ես չգիտեմ ինչու մեզ արհեստական սարքում են Ռուսաստանի թշնամի։ Մեզ տանում են Ուկրաինայի այդ ավերություններ բերող միայն ճանապարհը։ Մեզ դա պետք չի, ժողովուրդ ջան։ Քոչարյանի համոզմամբ Հայաստանին պետք են դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ եւ շատ լավ հարաբերություններ թե Եվրոպայի, թե ԱՄՆ-ի հետ։ Հայաստանին ըստ դաշինքի առաջնորդի պետք է եւ-եւ, այլ ոչ թե կամ-կամը։ Քոչարյանը վստահ է, դա հնարավոր է եւ դա իրենք ժամանակին արել են։ Դրա համար ըստ նրա ընդամենը պետք է դադարել խաղալ մեծ պետությունների հակասությունների վրա, պետք է չդրդել նրանց ու հարվածի տակ դնել սեփական ժողովրդին։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։